Նախ եւ առաջ ողջունում եմ եւ շնորհակալությունս եմ ուզում հայտնել սոցիալական շարժում նախաձեռնության անդամների եւ բոլոր ներկաներին։ Ես որպես ազատամարտիկ եւ Հայրենիաց պաշտպան ազատամարտիկների միավորում հայրենասիրական հասարակական կազմակերպության ղեկավար այսօր այս ամբիոնից ներկայացնելու եմ իմ մարտական ընկերների եւ զոհված մարտական ընկերներիս ընտանիքների առջեւ ծառացած խնդիրները, որոնք ունեն առաջնային եւ հրատապ լուծման կարիք։ Բազմիցս դիմել ենք հարցերի, խնդիրների լուծման հետ կապված կառավարությանը, համապատասխան պատկան մարմիններին եւ ոչ մի կողմից ոչ մի դրական արդյունք կամ փոփոխություն չենք ստացել։ Խոսքը վերաբերվում է Մուրացան 110 հասցեում գտնվող եռահարկ շենքի մասին, ուր բնակություն են հայտնել, բնակություն են հաստատել տվով 12 ազատամարտիկներ, այդ թվում կան հաշվանդամ ազատամարտիկների ընտանիքներ եւ զոհվածների ընտանիքներ։ Շենքը, որի մասին հիշատակում եմ, հաշվառված է պաշտպանության նախարարության հաշվեքշում եւ շուրջ 20 տարի չի օգտագործվել ու չի շահագործվել համապատասխան գերատեսչության կողմից։ Չօգտագործվելով շենքը արդեն իսկ վերածվել էր աղբանոցի եւ կիսաավերակի։ Նշված ընտանիքները իրենք իրենց ջանքերով մաքրել, փոքրի շատը խելքի են բերել եւ մոտավորապես համապատասխանացրել են բնակության։ Իսկ այսօր բազմաթիվ դիմումներից, խնդրանքների արդյունքում փոխանակարծը լուծում ստանա, հարցը այսօր գտնվում է դատական մարմիններում։ Եվ մեկը մյուսի հետևից վտարման վճիռներ է ընդունում դատարանը։ Լավ էս ընտանիքները, որ վտարեցիք, ուր եք վտարելու, որտեղ են ապրելու։ Գալու ենք հասնենք վրանային սիստեմի, հա, հրապարակում վրանները խփեն, վրանների մեջ ապրեն այս ժողովուրդը։ Ի վերջո օգտվելով առիթից այս ամբիոնից, ակնկալելով սոցիալական շարժման աջակցությունը, մեկ անգամ եւս խնդրանքով դիմում եմ կառավարության անդամներին, Հայաստանի Հանրապետության օրենսդիր եւ ղեկավար մարմիններին։ Ուշքի եկեք, պարոնայք, միթե երկրի համար այսքան արած ամակ ունեցող ազատամարտիկների ընտանիքները իրենք իրավունք ունեն իրենց ազատագրած երկրում իրենց տանիքն ունենալու, որ կարողանան կերտեն իրենց երեխաների ապագան։ Շնորհակալություն ուշադրության համար, հույս ունեմ հարցը կհասնի համապատասխան մարմինների։